Ողջույն, սիրելի հայրենակիցներ, լինի Հայաստանում, ԱՄՆ-ում, թե ամբողջ աշխարհում։ Մեզ կապում է մեկ անուն՝ հայի անունը։ Այն իր մեջ կրում է ուժեղ ու հզոր պատմություն՝ լի մշակութային արժեքներով։ Ես Սիրան եմ։ Ես Լուսինեն եմ։ Այսօր պատիվ ունեմ ձեզ ներկայացնելու երկար սպասված եւ մշակված մի ծրագիր։ Ինչպես բոլորիս հայտնի է, օնլայն հարթակում կան տարբեր տեսակի խմբեր, էջեր, որոնք ունեն իրենց ուրույն նպատակները։ Մեր խմբի հիմնական նպատակն է եղել համախմբել ԱՄՆ-ում բնակվող հայ կանանց, մայրերին եւ աղջիկներին եւ սատար կանգնել մեկ-մեկու։ Ովքեր բնակություն են հաստատել արտերկրում, վստահաբար անցել են միգրանտ լինելու եւ օտար զգալու դժվարությունները եւ միգուցե անցնում են այն ճանապարհը։ Այն երկարատև քաշքշուկների շրջան է։ Ճանապարհը իրենից պահանջում է թղթաբանական հարցերի, սոցիալական խնդիրների եւ հոգեբանական աջակցություն։ Ի դեպ, ես Միլենա Պերճուհին եմ։ Եվ այս ամենը շատ քաջ գիտակցելով, 12 տարի առաջ Աննա Սարգսյանը հիմնադրեց մի օնլայն հարթակ, որը գրեթե հայտնի է բոլորին՝ US Armenian Moms։ Մենք այլևս կլինենք YouTube-յան հարթակում։ Կյանքը միշտ նոր մարտահրավերներ է տալիս, եւ մեզնից շատերը հաղթահարել են եւ հաղթահարում են վերը նշվածները։ Սա կլինի այն բաց եւ կարեւոր հարթակը, որտեղ կլինեն բազմոլորտ մասնագետներ իրենց կարեւոր մեսիջներով։ Մենք նույնպես ժամանակ առ ժամանակ կկիսվենք մեր փորձով եւ կպատասխանենք ձեր հարցերին, իսկ ավելի խորը հարցերը կհնչեն մասնագետների հետ զրույցներում։ Լինելով կին եւ արդեն իսկ մայր, մենք պատրաստ ենք մեր բոլոր խորհուրդներով օգնել մեր բոլոր այն հայրենակիցներին, ովքեր նոր են տեղափոխվել ԱՄՆ եւ դեռ երկար պետք է անցնեն անհայտի ճանապարհով։ Մենք այստեղ ենք, որ ձեզ ասենք՝ դուք միայնակ չեք անցնելու այդ ճանապարհը։ Այստեղ բնակվելով շատ կարևոր է դառնալ լավ եւ տեղեկացված քաղաքացի, հիմնվելով հայի դարերով եկած գեղեցիկ պատմության եւ արժեքների վրա։ Մենք ուժեղ ենք, երբ համախմբված ենք։ Հետևաբար այս պահից սկսած բաժանորդագրվեք մեր ալիքին եւ սպասեք նորանոր հաղորդումների։